Տեսախցիկի կարմիր գծանշումների ու ինֆորմացիոն նման վահանակի առկայությունը հուշում են, որ այս մայթն արդեն վճարովի է։ Այսուհետ մեքենայի կայանման գումարը գանձելու է ոչ թե Պարկովշիկը, այլ Parking City Service ընկերությունը։ Նման վայրերում կայանելու համար վարորդը 1 ժամի համար պետք է վճարի 100 դրամ։ Վճարման եղանակները տարբեր են, թերևս ամենահարմարը կարճամարին SMS ուղարկելն է։ SMS-ը ուղարկելուց հետո ձեզ գալիս է հետադարձ պատասխան, որում նշված է, թե մինչև որ ժամը դուք կարող եք արդեն կայանել նման վայրում։ Ավտոտրանսպորտային միջոցների կայանատեղերի տեղական տուրքի մասին ՀՀ օրենքը ուժի մեջ է մտել հուլիսի 1-ին, սակայն համաձայն Parking City Service-ի վարորդները կսկսեն տուգանվել չվճարելու համար սկսած օգոստոսի 1-ից։ Կայանողները կամ հայտնի պարկովշիկները հուլիսի 1-ից սկսած գումար գանձել այլևս չեն կարող, սակայն քաղաքապետարանից ասում են, որ նրանք մինչ այդ էլ անօրինական էին գործում, այնինչ կայանողներն այլ բան են ասում։ Իսկ ձեր ինչ կազմակերպություն է կամ անհատներից եք որ այստեղ աշխատում եք։ Քաղաքապետարանն է պատկանում։ Կոնկրետ քաղաքապետանն է ձեզ այստեղ նշանակել։ Իսկ ոչինչ չեն ասել այն մասին, որ այլևս պիտի չգա աշխատանքի կամ որ օգոստոսի 1-ից այլ կերպ է վճարումը դառնում։ Չգիտեմ, պայմանագիր գոյություն ունի քաղաքապետարանի հետ։ Փոխանակ աշխատատեղ սարքեն, նաաբարոտ, ունենցանանու որ աշխատատեղը են կրճատում, մարդիկ չկան, անգործեր կլինեն։ Իսկ դուք ո՞ր կազմակերպության եք պատկանում, որտեղ աշխատակից։ Անհատ ձեռներից են։ Տերերը գիտեն, հետ ես չեմ կարա ասեմ։ Տերերը ասելով ում նկատի ունեք։ Դեստեղ ով այսի, իմը խմսի եպեկանը չես։ Վարորդների պաշտպանության Աքիլես հասարակական կազմակերպության նախագահ Էդուարդ Հովանիսյանն ասում է, որ կայանման նմանօրինակ սխեման վաղուց էր պետք ներմուծել, որպեսզի վարորդների վճարված գումարները ուղղվեին քաղաքի բյուջե, այլ ոչ թե անհայտ անձանց, սակայն ըստ Հովանիսյանի օրենքում ամեն ինչ չէ, որ հստակ է։ Parking City Service-ը հարցազրույց տալուց հրաժարվում է։ Աքիլեսի նախագահն էլ փորձում է գտնել պատասխանները համապատասխան ընկերությունից։ Այդ 5 րոպեն անվճարը մտնում է 1 ժամվա մեջ, թե ո՞նց։ Թե 5 րոպեն ավարտում է նոր այդ 1 ժամը սկսում։ Չի մտնում 5 րոպեն 1 ժամվա մեջ։ Մի չի մտնում 1 ժամ, այսինքն 5 րոպեից հետո նոր աշխատում 1 ժամ։ Կեսգիշերից մինչ առավոտյան ժամը 9-ը վարորդները կարող են կայանել անվճար, իսկ այլ ժամերի պետք է մուծեն 1 ժամի համար 100 դրամ, օրվա համար 500, ամսվա համար 2000, իսկ տարեկան 12000 դրամ։ Սակայն նույնիսկ այս դեպքում ամեն ինչ հստակ չէ։ Օրենքում չի գրած եւ ձեր որոշումում էլ չի գրած, գրածա մի տարվա համար, չկա գրած օրացույցային թե ընթացիկ։ Ընթացիկ տարվա։ Բայց որտեղ է գրած այդ ընթացիկը։ Ինչպես որ այդ կանոնում է գրված, որ ընթացիկ տարվա համար օրենքում գրված է, օրենքում գրված է 1 տարվա համար, չկա գրված ընթացիկ կամ օրացույցային։ Ինչու եք դուք ընտրել տարվա համար։ Հիմա եթե քաղաքացին դեկտեմբերի 30-ին վճարել է 12000 դրամ 1 տարվա համար, ուրեմն ինքը ընդամենը 1 օր կարա օգտագործի դա։ Այո։ 5 րոպեն անցնում է, հաշվիչը դրվում է գործի։ Նույնիսկ 1 ժամի համար վճարելուց հետո ավել 10 րոպե անց վարորդը կրկին տուգանվում է։ Համակարգ չի գործում, միայն կապը վճարային է, այսինքն կապներով 5 րոպեի ցավ Այսինքն հասկացա, այսինքն 5 րոպեվա ընթացքում եթե գումարը չնստեց, այդպես ես ճիշտ եմ հասկանում։ Այո։ Այն վախտը տուգանքա գալի, այդ տուգանքը ինչպես է գալիս, ով է դա տուգանում, ով է տուգանում։ Քաղաքապետարանն է ուղարկում։ Քաղաքապետարանը ասում է, ես դրա հետ գործ չունեմ։ Ասում է տուգանքները, բաները սաղ իրանք են անում, մենք ինչ գործ ունենք։ Մենք տնտեսվարողին տվել ենք այդ գործողություններն անի, վերջ, մենք ձեռներս լվացել ենք։ Դուք քաղաքապետարանից ճշտել եք դա։ Ճշտել ենք, ասում եմ, ասեք, որ կարգով պետք է քաղաքացին տուգանվի, այ եւ ինչքան գումարի։
իրանք ասում են մենք չգիտենք, այդ իրանց գործն է, այսինքն ձեր գործն է, հիմա ինչքան գումարի եւ որ կարգով պետք է դու գանվի, մենք 5000 դրամ է դու գանքի գումարը չափը, ինչքան ինչքան 5000 դրամ, ո՞վ է այդ 5000-ը նշանակել, քաղաքապետարանի որոշումն է ընդհանուր դա եւ նաեւ դա քաղաքապետարանի որոշումն է կրկին։ Վարորդներից շատերը խուսափում են տեսախցիկից, բայց ասում են, որ տեղյակ չեն, ի վերջո այսօրվանից է օրենքը սկսում գործել, թե ոչ։ Հələ որ չգիտեմ, իրոք աշխատում է, թե չէ, սա է խնդիր, ինձ մութ է մնում։ Եսօրվանից է, Եփանից է, գոնե տեղյակ լինենք, որ կարան գնանք խոսի մի ամսով եմ ուզում, մուծեմ բանկը ու կանգնեմ։ Հիմա իրոք դուք տեղյակ եք, որ աշխատում է, թե չէ։ Դե սպասարկող ընկերությունը ասում է, որ օգոստոսի 1-ից արդեն աշխատում են։ Հա, ճիշտ է, կամերաները դրել են, էնա, ստե, այ, ծախ, ամեն ստորբեկին է դրել են։ Հիմա, որ կանգնանք, պետք է մուծենք, էլի։ Այն թե քանի վարորդ կտուգանվի մինչև սովորի նոր համակարգին և տեղեկանա, որ այն արդեն գործում է, ցույց կտա ժամանակը։ Հաշվիչն արդեն միացված է, չմուծողներն էլ տուգանված։ Տաթևիկ Ղազարյան, Գևոր Քարոյան, CivilNet։